Ներկայացնում ենք հուլիսի 2-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը խոսել է օդի ջերմաստիճանի կտրուկ նվազման մասին։ Այս գիշեր Աշոցքում և Ծաղկահովտում օդի ջերմաստիճանը նվազել է մինչև 0 աստիճան։ Հունվարյան հուլիս 2019-ը, գրել է նա Facebook-յան իր էջում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Բելառուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ։ Հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել են Եվրասիական տնտեսական միության շրջանակում համագործակցության և մասնավորապես Երևանում հոկտեմբերի 1-ին կայանալիք ԵԱՏՄ Գագաթնոշողովի անցկացման հետ կապված հարցեր։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը երեքշաբթի մերժեց Կալանքի տակ գտնվող նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանի նկատմամբ խափանման միջոցը փոխելու փաստաբանների միջնորդությունը։ Այս մասին հայտնեց դատավոր մնացական Մարտիրոսյանը։ Մերժելով խափանման միջոցը փոխելու մասին պաշտպանների միջնորդությունը, դատարանը միաժամանակ ընդունում է բժշկական փորձաքննություն նշանակելու միջնորդությունը, պաշտպանների կողմից նշված հիվանդություններն ու դրանց ծանրության աստիճանն ուսումնասիրելու համար, հայտարարել է դատավորը։ Հայաստանում Ռուսաստանի արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը մեկնաբանել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպումը։ Ես համաձայն եմ այն կարծիքի հետ, որ արտահայտում է Ռուսաստանում, որևէ վատ բան չեմ արել Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպելով, նշել է Կոպիրկինը, անդրադառնալով այն դիտարկմանը, թե Հայաստանում լավ չեն ընդունել նրա հանդիպումը Քոչարյանի հետ, իսկ Ռուսաստանում կարծում են, որ ոչ մի վատ բան չկա դրանում։ Դեսպանի խոսքով դա դիվանագետի դեսպանի պարտականությունն է՝ հանդիպել քաղաքական, հասարակական, պետական գործիչների հետ։ Իմ հանդիպումների շրջանակը բավականին լայն է, այն ներառում է հանդիպումներ պետական իշխանության, խորհրդարանական մեծամասնության, հասարակական շրջանակների ներկայացուցիչների հետ, նշել է Կոպիրկինը։ Պատասխանելով այն հարցին, որ ԱԳ նախարարն այդ կապակցությամբ խոսել է իր հետ, Կոպիրկինը նշել է, որ չի ցանկանում մեկնաբանել։ Այդ հարցը տվեք ՀՀԱԳՆ-ին, նշել է ՌԴ դեսպանը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ է նշանակվել Էդվարդ Հովանիսյանը։ Հիշեցնենք, որ ՊԵԿ նախագահի նախկին տեղակալ Ռուստամ Բադասյանը հունիսի 19-ին նշանակվել է Հայաստանի արդարադատության նախարար։